Հին կտակարան, դատավորներ 7-րդ գլուխ։ Հերոբոաղը, այսինքն Գեդեոնը, եւ նրա հետ եղած ամբողջ զորքը կանուխ վեր կացան եւ բանակատեղի դրին արեդի աղբյուրի մոտ, իսկ Մադիամի եւ Ամաղեկի բանակը նրանց հյուսիսային կողմում գաբաթամում էր հովտի մեջ։ Տերն ասաց Գեդեոնին. «Քեզ հետ եղող զորքը շատ է. Չեմ ուզում մադյանացիներին նրանց ձեռքը մատնել, որ չլինի թե Իսրայելն իմ առաջ պարծենա եւ ասի թե իմ ձեռքը փրկեց ինձ»։ Տերը նրան ասաց. «Խոսիր իլուր ժողովրդի եւ ասա. ով որ վախկոտ է, թող ետ դառնա»։ Եվ գնացին Գաղատ սարից զորքից 22,000 հոգի, ետ դարձան և մնացին 10,000։ Եվ ընթացքում 10,000-ից էլ Տերը զատեց ընդամենը 300 հոգի, որոնք որ պետք է պատերազմեին Մադյամի և Ամաղեկի բանակի դեմ, և որոնք որ հաղթեցին։ Վաղարշակ Հովակիմյան, դժվարին տարիներ։ Անդրանիկը դիմեց իր զորքին եւ ասեց. «Սիրելի հայրենակիցներ, զինակից եղբայրներ, համոզված եմ, որ ձեզ մե ամեն մեկը արդեն իրեն հաշիվ տված է եւ հարցուցած, թե ուր կերթանք մենք, ասանք սպառազինված. Մենք տոնախմբության կամ թե հարսանյաց հանդեսի չենք երթար, այլ պատերազմի. Մեր նպատակը հայտնի է ամեն մի հայու և առավել ևս ձեզ. Այդ նպատակն է, որ մղել է մեզ հավաքվելու մեր ազգային այս սուրբ դրոշակի տակ հանուն մեր գերի հայրենիքի և թուրքական բռնակալական լծից նրա բազմաչարչար զավակներու ազատության. Պատերազմը առնչված է բազմաթիվ արհավիրքներու և զոհաբերություններու հետ. Ձեզնից ոմանք, որոնք վստահ չեն իրենց ուժերուն, իրենց մեջ չեն ըզգար մեծ կամք ու կարողություն հաղթահարելու պատերազմի հետ կապված դժվարությունները, թող այժմ են առանց ամաչելու դուրս գան մեր շարքերեն հանուն մեր զենքի հաջողության և իսեր մեր հայրենիքի. Նորեն կկրկնեմ, եթե ձեր շարքերում կան այդպիսի անհատներ, թող որ ազնիվ մարդուն վայել օրինապահությամբ խոստովանեն իրենց անզորությունը, մենք նման անհատներու նկատմամբ բացի շնորհակալու թենե կշտամբելու միտք չունինք։ Ասացեք, այդպիսի անձիկ կան ձեր շարքերում, թե չէ այլապես վայ եկել տարել է անոր, որը այժմ ամոթեն կլրե, իսկ վաղը վախկոտութենե կլքե պատերազմի դաշտը, իր դիրքերը առանց խորհելու ատոր հետ կապված տխուր հետևանքներու մասին»։ Գունդը մի պահ զսպված լռությունից հետո հանկարծ միաբերան բարձրաձայն գոչեց. «Ոչ, փաշա, վախկոտներ չկան մեր շարքերում. Ուրեմն աղեք, համբուրում եմ ձեր ճակատը, օն հարաճ դեպի Վան, դեպի Էրգիր»։ Ռազմական տաղանդով օժտված Անդրանիկը լուսաբացից մինչև ուշ գիշեր դադար չուներ։ Քանի դեռ Սալմաստից չենք շարժվել դեպի Էրգիր, զորապետը իր զինակից ընկերների հետ ամբողջ օրը զբաղված էր իր զինվորների մարզումով, խրախոսում էր ռազմական ոգին ներշնչում յուրաքանչյուր զինվորի և անգամ իր բարոյախոսական խրատներով ոգևորում, բարձրացնում մարտիկների բարոյական մակարդակը, ինչպես մարզանքների ժամանակ, այնպես էլ հանգստի պահին Անդրանիկի հանկարծակի երևալը աննկարագրելի խանդավառություն էր առաջացնում թե իր երկարամյա զինակից ընկերների և թե ռազմիկների շարքում։ Սովորական պաշտոնական ողջույն քաջած, ողջույն քաջին
Բարևներից հետո օդը թնդում էր որոտնդոստ աղակներով, կեցե մեր ազգային հերոսը իր ընկերներով, որին անմիջապես հետևում են երկարատև ուրաներ, զարմանալի հիշողություն ուներ Անդրանիկը, մի անգամ տեսած մարդուն այլևս չէր մոռանա, հիշում էր ոչ միայն դեմքը, այլև անունը, հայրանունը, ազգանունը և նույնիսկ նրա որտեղացի լինելը և նման շատ մանրամասնություններ։ Նրա ուշադրությունից չէր վերիպում յուրաքանչյուր զինվորը յուր առօրյա կարիքներով, ասեղն ու թելը, հելունն ու սրիմը և դանակը համարում էր անհրաժեշտություն ամեն մի զինվորի համար։ Վայ նրան, որի ձին, ձիութամբը ու զարդարանքը կեղտոտ էր, կամ պատարված, ձին չէր փայլում մաքրությունից և աշխուժությունից, կամ թե հարկավոր չափով հոգ չէր տանում դեպի յուր զենքերը, նույնն էր պահանջում նաև յուր զինակից ընկերներից, հաճախ դիմում էր իր ռազմիկներին, զավակներս, թույլ տվեք համոզվելու, որ ձեզնից յուրաքանչյուրը կամովին սպառազինվել, կանգնել է մեր ազգային այս դրոշի տակ ընդեմ մեր դարավոր ոխերիմ թշնամի Թուրքիայի։ Լցված մեր սրբազան հայրենիքի ազատության գաղափարի վեհ գիտակցությամբ։ Վայ այն ազգին, որ զուրկ է սեփական հայրենիքեն, տունեն ու տեղեն, որի ժառանգները ազատ չեն և կտարապին իրենց պապենական հողին վրա օտար հրոսակներու լուծին տակ, թե համայն ազգության և թե անհատի համար չկա ավելի ստորացուցիչ հանգամակ, քան յուր հայրենի տանը օտարին ճորտ ըլլալը։ Թուրքիան յուր բարբարոսությամբ ընդունակությունը զուրկ գտնվեցավ հարգել հայ ժողովրդի մարդկային տարրական պահանջներն ու իրավունքները։ Թուրքական պետության ղեկավարները տհաս գտնվեցան ըմբռնելու, որ հարգելով մեր ազգային նվազագույն պահանջները, հարգած կլան նաև թուրք պետականության և թուրք աշխատավոր ժողովրդի անմիջական շահերը։ Մենք բնավ նպատակ չունինք կոտորելու, ավերելու և իսպար բնաջնջելու Թուրքիան։ Ոչ, մենք միայն կձգտենք վերականգնելու մեր ազգային ոտնահարված իրավունքները, մեր գերի հայրենիքի հողին վրա թրքական ծանր լծից ազատվելը և մեր բարի դրացիական հարաբերություններով ուսուցել ու համոզել թուրք ժողովրդին և առավել ևս նրա պետական գործիչներին խաղաղ, շինարար, ստեղծարար կյանքի առավելություններն ու քաղցրությունը երկու դրկից ժողովրդներու միջև։ Ամեն մի ազգ, ամեն մի ժողովուրդ իրավունք ունի ապրելու ազատ, անկաշկանդ յուր հայրենի հողի վրա, անոր պայծառ արևուն տակ և վայելելու յուր ճակատի քրտինքով ձեռք բերված վաստակը, հալալ հացը, բայց ոչ երբեք բռնի կերպով զավթելու օտարի հողը, կայքը ու գույքը, բռնաբարելու անոր ժողովրդի մարդկային տարրական իրավունքները և շահատակելու վերջինիս վաստակը։ Նախապես կզգուշացնեմ ամենուտ, կողոպուտով զբաղվող, կանաց և դերատի աղջիկներու բռնաբարությամբ հափշտակված մարդիկները, ինչպես նաև նոքա, որոնք գազանաբար իրենց սուրը կմերկացնեն թշնամու մանուկներուն, ծերերուն և առհասարակ անզեն խաղաղ ազգաբնակության վրա, նոքա իրավունք չունին մնալու մեր շարքերում։ Մենք աշխարի զանազան անկյուններեն եկել հավաքվել ենք մեր ազ փողփողուն դրոշի տակ լոգ մեր գերի հայրենիքի ազատության, բայց ոչ երբեք բարբարոսություններու համար։ Այդ վայրենաբարով ստորակարշ մարդուն անվայել վարկաբեկ դերը մենք ամենայն ուրախությամբ կզիջենք մեր թշնամուն, թողնա յուր հայրենիքի և ազգության ճակատը մրոտե իսկական մարդուն անվայել աղտոտություններով, իսկ մենք երբեք չենք նախանձի անոր, վայ այն բանակին, որի ուշքն ու միտքը կլանված կլա կողոպուտով, որի շարքերում բարոյապես լքված ու այլասերված տարեր կլան,
Վասնզի այդպիսիները իսկական ռազմիկին անվայել վարք ու բարքով կախտոտեն նաև ամբողջ բանակի անունը և կնսեմացնեն նորապատիվն ու կոչումը։